Նախագահի մրցանակի լավագույն մարզական նախադպրոցական հաստատություն մարզական մրցույթի եզրափակիչ փուլն այս տարի առաջին անգամ անցկացվեց Լոռու մարզկենտրոնում։ Վանաձորի մարզապալատում հանրապետության 10 մարզերի և Արցախի մարզային մրցույթներում հաղթած թիմերն են տասական անդամներով։ Միջոցառմանը Լոռու մարզում էր նաև սպորտի և երիտասարդության հարցերի փոխնախարար Խաչիկ Ասրյանը։ Լոռին պատահական չի, որովհետև կազմակերպիչները իդեմս սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության փորձում է մասսայական մարզական միջոցառումների սկիզբը թեկուզ եզրափակիչ փուլերը ոչ միայն իրականացնել, անցկացնել մայրաքաղաք Երևանում, այլ այն տարածել Հայաստանի բոլոր մարզերի մարզկենտրոններում, և որի վառ ապացույցը հենց այս մրցույթի երրորդ տարվա մրցույթի եզրափակիչ փուլը անցկացվում է պատմական Լոռի մարզի մարզկենտրոն Վանաձորում։ Մի քանի ժամ ու տարբեր մրցաձևեր, համար ու անզիջում պայքար նախագահի մրցանակի համար։ Ի վերջո առաջին կարգի մրցանակ գավաթ ու մեդալներ շնորվեց Սյունիքի մարզի Գորիս քաղաքի թիվ 2 նախադպրոցական ուսումնական հաստատության թիմին։ Երկրորդ կարգի մրցանակին արժանացավ Ողբոջ նախակրթարանը Կոտայքի մարզից, իսկ երրորդ մրցանակը բաժին հասավ Ստեփանակերտի թիվ 10 նախադպրոցական ուսումնական հաստատությանը։ Հաղթող թիմին պարգևատրեց սպորտի և երիտասարդության հարցերի փոխնախարար Խաչիկ Ասրյանը երկրորդ մրցանակակրին, Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյան, իսկ արցախցիներին Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը։ Արդեն երկրորդ տարին է մասնակցում, մենք անցած տարի զբաղեցրեցի երրորդ հորիզոնականը, այս տարի առաջին տեղ գրավեցի։ Սպասում էինք, որտեվ սա համախմբված միասնական աշխատանք էր ամբողջ կոլեկտիվի կողմից, և շատ կարևորում եմ այս միջոցառումը, որովհետև նպաստում է երեխաների բազմակողմանի և ներդաշնակ զարգացման։ Հաղթել է։ Հա ինչ արեցիք, որ հաղթեցիք։ Մեկ ուժեղ էիք վազում, դե համար հաղթեցիք։ Պահպանեցիք խաղի կանոնները։ Մեկ ամենաուժեղ թիմն եք։ Այո։ Հասարակությունը, բնակչությունը, հատկապես ընտանիքները կարողանում են զբաղվել մարզական մասսայական միջոցառումներով առողջ ապրելակերպով, և ամենակարևորը մարդու առողջությունը բարձագույն արժեք է, կարգախոսը որդեգրելու։ Միջոցառումը մարզում լավագույնս կազմակերպելու համար